Ես ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ մանկության տպավորություններով, երբ որ պատերազմը, առաջին Արցախյան պատերազմը ավարտվեց մենք, ես ապրում եմ Ստեփանակերտի նախկին հիվանդանոցի, մոտավորապես նույն տեղն էր գտնվում, որ հիմա գտնվում է ներկայիս հիվանդանոցը, դրա մոտակայքում, հիվանդանոցի շրջակայքում շրջելով եւ այլն, այսինքն խաղում ենք հիվանդանոցի բակում, ես հիշում եմ, որ այդ հիվանդանոցի ամբողջ պատերը պատերին կամ բեկորային կամ արկերի վնասվածքներ եւ այլն։ Ես փոքր էի, բայց հիշում եմ այդ, ել չեմ ասում Ստեփանակերտ մնացած քաղաքացիական ենթակառուցվածքը, բայց հիշում եմ, որ Ստեփանակերտի նախկին հիվանդանոցի ամբողջ պատերը բեկորային վնասվածքներից եւ արկերի հետքեր էին։ Սա ինչի համար եմ պատմում ձեզ։ Սա պատմում եմ նրա համար, որ եթե ինչ-որ մեկի համար, ովքեր որ գտնում են Հայաստանից դուրս կամ թեկուս Հայաստանում ու ինչ-որ մեկի համար դեռ պարզ չէր պատերազմի առաջին օրվանից, ցանկացած պատերազմի ընթացքում, եթե մենք գործ ունենք Ադրբեջանի կամ թուրքերի կամ ուզե կաբեկիշների անկախ ամենից, եթե մենք գործ ունենք այդ ճշնամու հետ, մենք ցանկացած պահի պետք է պատրաստ լինենք, որ կռմբակոծվեն առանց վարանելու, առանց աչք դարձնելու, կռմբակոծվի ցանկացած հիվանդանոց, ցանկացած քաղաքացիական ենթակառուցվածք եւ ցանկացած օբյեկտ, որը որ նույնիսկ որտեղ որ նույնիսկ կյանքեր են ծնվում։ Սա մեկը միշտ պետք է հիշել, պետք է հասկանալ, ու երբ որ բժիշկները առաքելություն են կատարում ինչ որ մի հիվանդանոցում, ես խնդրում եմ տպավորություն իլյուզիա չստեղծվի տվյալ բժիշկների կամ բուժաշխատողների մոտ, որ իրենք քաղաքացիական անձինք են, իրենք վեհ գաղափար են կատարում, չնայած եւ այդպես է իրականում, եւ հակառակորդը կպահպանի ինչ-որ ռազմական օրենքներ եւ չի հարվածի քաղաքացիական ենթակառուցվածքներին, հիվանդանոցներին եւ այլն։